վերջի այո շատ ինչու դե այն Ղարաբաղցիք չանցան ամենակարևոր իսկ Ղարաբաղցիք հայ չեն չէ Ղարաբաղցի են ո՞րց են հայ այսինքն նրա ո՞նց է հայ միապիզի Ղարաբաղցին ալբանացի է հա բա ի՞նչ է կարող է ֆրանսիա իսկապես զարմացրիկ դե զարմացիկ Ղարաբաղցին ալբանացի է Ղարաբաղցին ալբանացի է հա բա ի՞նչ է կարող է ֆրանսիա իսկապես զարմացրիկ դե զարմացիկ